Ողջույն, այսօր իր տեսակով լրիվ այլ ֆորմատի հոլովակ եմ ներկայացնում, եթե դիտել եք իմ նախորդ տեսանյութը և եթե չեք դիտել, կարող եք իհարկե սեղմել էկրանի վրա և դիտել, որովհետև այդտեղ ես ներկայացնում եմ որոշ կարևոր փոփոխություններ իմ կյանքում, թե ինչ է կատարվում։ Ինձ թվում է, որ սենց վաղուց մտերմիկ զրույց չէի ունեցել իմ լսարանի հետ, և այնտեղ ես նաև խոսեցի քաշից, հորմոններից, ինչ փոփոխություններ են եղել վերջին տարիներին, և ամենակարևորը, որ ինչ եմ անում դրա դեմ պայքարելու համար, որովհետև գիտեք, ամեն խնդիր, հատկապես այս տարում, ունի ինչ-որ լուծում։ Ճշտեցի, որ հիմա ես շատ խստորեն աշխատում եմ էնդոկրինոլոգ բժիշկ-սննդաբանի հետ, Անահիտի հետ, ում իդեպ կարող եք իհարկե հետևել, իր Instagram-ի էջը այստեղ նշում եմ, բայց միջև էտ անցնել այդ Instagram-ին իտ ամեն ինչին, այսօր ես Անահիտին հատուկ ենդ խնդրել եմ, որ ներկայացնի որոշ միֆեր, որոնք կապված են հենց նիհարելու հետ։ Դրանք այն միֆերն են, որոնք դուք լսել եք ձեր տատիկներից, պապիկներից, հարևաններից, մորքուրից, մայրիկից, բայց ի վերջո դրանք ճշմարտությունն են համապատասխանում։ Մեկը ինչ-որ միտերից մի բան լսել է և հորինել է, ասել է դուք էլ հավատացել եք։ Շատ բաներին ես էլ եմ տարիներով հավատացել և դրա համար ես հրավիրում եմ իմ ամենա էնդոկրինոլոգ-սննդաբանին, Անահիտին, ինքը կբացահայտի մեր համար դրանք ճիշտ են թե չէ։ Say hi. Բոլորին բարև, հա, Անահիտը։ Շատ հաճելի է, որ սենց լավ կամպանիայով սիրուն վիդեո ենք նկարում։ Հաստատ։ Ինչով է էնդոկրինոլոգ լինելը ավելի նպաստում ճիշտ սննդակարգ կազմելուն, քանի որ մենք գիտենք, որ ավելորդ քաշ հավաքելու շատ հաճախ հանդիպող պատճառներն են հորմոնալ տարբեր խախտումները, այսինքն մարդը եթե չի կարողանում նիհարել, միգուցե կա ինչ-որ հորմոնալ խնդիր, որը չի թողում պայքարել ավելորդ քաշի դեմ։ Այդ պատճառով էլ սննդակարգերը կազմելուց առաջ ես առաջին հերթին կոնսուլտացիա եմ իրականացնում հարցի պատասխանի շնորհիվ, փորձում ենք հասկանալ արդյոք կան հորմոնալ խախտումներ տվյալ անհատի մոտ թե ոչ։ Եթե զգում եմ, որ կան ինչ-որ շեղումներ, մենք լաբորատոր հետազոտություն ենք իրականացնում պարզելու համար, թե կան արդյոք հորմոնալ շեղումներ, թե ոչ։ Եթե կան, առաջին հերթին փորձում ենք ուղղել տվյալ հորմոնալ շեղումը, հետո նորանցնում ենք շկրիտ սննդակարգին։ Օրինակ իմ դեպքում դա արվեց, ես միշտ մի տեսակ սենց ալարում էի, գնայի անալիզներ հանձնեի և ոնց որ սենց իմ full background-ը ներկայացնեի բժշկին։ Շատ չերկարացնեմ և հիմա մենք ուզում ենք որոշ միֆեր բացահայտել նիհարելու հետ կապված, okay, so միֆ համար 1. Ստայն բոլորը տեսել եք, որ 6-ից հետո չուտելը նպաստում է նիհարելուն։ Շատ շատերից եմ լսել, թե կինոներից, թե չգիտեմ գրքերի մեջ, որ 6-ից հետո չենք ուտում, որ նիհարենք։ Իհարկե շատ ուշ ժամերին և քնելուն մոտ ժամերին պետք չի ծնվել, քանի որ կխանգարվի թե քնի որակը, թե մեր մարսողության որակը, բայց եթե մենք քնում ենք օրինակ գիշերը ժամը 12-ին կամ 1-ին, ժամը 6-ից հետո չուտելը մի քիչ դաժան կլինի մեր բոլորի հանդեպ, քանի որ փորձված բան է, կամսած քնելը այդքան էլ հաճելի բան չի ոչ մեկին։ Ու հետո վեր կանում ենք, բթվում ենք, հետել են փորձված բան է։ Պետք է ուտել քնելուց վերջինը, քնելուց 2-ից 3 ժամ առաջ, այսինքն եթե քնում ենք ժամը 12-ին, կարող եք ժամը 9-ին թեթև ընտրել։ Ընթրիքի ուտեսները պետք է լինեն հեշտ մարսվող, նաև ինչու է կարևոր, որ անընդհատ կապի մեջ լինեք սննդաբանի հետ, քանի որ սննդաբաններս լավ ուսումնասիրում ենք ոչ միայն ձեր առողջական վիճակը, այլ նաև ձեր կյանքի ոճը, թե ինչ ժամային գրաֆիկով եք աշխատում, սպորտի գնում եք թե ոչ, որ ժամին եք սպորտով զբաղվելու վերջին անգամ, քանի որ այդ ամեն ինչը խիստ կարևոր է։ Նշեցի նաև, որ ցանկալի է, որ ընթրիքը լինի թեթև և հեշտ մարսվող, քանի որ ուշ ժամերին մեծաքարակ սնունդ ընդունելու դեպքում արյան մեջ ինսուլինի և գլյուկոզայի բարձր մակարդակը ուղղակի չի թողնի, որ դուք հեշտ քնեք, քանի որ կխաթարվի մելատոնինի սինթեզը և այսիդ խնդիրով տարապում է, մենք կխոսանք դրա մասին։ Անքնություն կառաջանա, անքնության հաճախ հանդիպող պատճառներից մեկն է նաև։ Սա դա միֆ է իրականում, որ 6-ից հետո չուտելը չի նպաստում, չի օգնել ձեզ նիհարել, իհարկե դա ֆաստինգ է համարվում, բայց իհարկե արդեն եթե ուզում եք ֆաստինգի մասին ավելի շատ իմանաք, արդեն կարող եք հետևել Անահիտի էջին, շատ ավելի շատ, որտեղ դա գիտեմ, որ շատ մանրակրկիտ մի նյութ է։ Հաջորդ միֆը, որը օրինակ իմ անձնական իմ ամենաատածներից է, որ շատերը կարծում են, որ ինչ-որ նիհարացնող հաբերով կամ թեերով կարող են հրաշներ գործել և չգիտեմ մեկ ամսում նիհարել աներևակայելի թվեր, սիրելիս։ Այս միֆը ոչ միայն օգտակար չէ, այլ նաև կարող է խիստ վնասներ հասցնել ձեր առողջությանը,
Քանի որ ցավոք սրտի ուղղակի գոյություն չունի այդպիսի հրաշագործ պրեպարատ, որը դուք խմելով քաշ կկորցնեք առանց սպորտով զբաղվելու կամ ծննդակարգի հետևելու։ Դրանք հիմնականում թեյեր են, որոնք կամ միզամուղ են, կամ լուծողական, այսինքն ձեր օրգանիզմին ստիպում են կորցնել մեծականակ հեղուկներ, այդ հեղուկի հաշվին եք դուք տեսնում, որ կշռվում եք եւ ձեզ թվում է, թե քաշ եք կորցրել, բայց դուք ընդհանրապես ջրազրկվում եք, ինչը խիստ վտանգավոր է առողջության համար։ Ջրի հետ նաև կորցնում եք բազմաթիվ կարևոր էլեկտրոլիտներ, ինչը նույնպես կարող է շատ վատ հետևանքներ ունենալ ձեր առողջության համար։ Սա ոչ միայն ձեզ չի օգնելու նիհարել, այլ նաև կարող է մեծ վնասներ հասցնել։ Մի անգամ երևի մի 10 տարի առաջ, չգիտեմ, ինչ որ մի դեղ էր, որը փակում էր ախորժակը, ու ես գիտեք, մի հատ երևույթ կա, գիտնականորեն նույնիսկ ապացուցված է, placebo effect, որ եթե դու մի բան քեզ ծրագրավորում ես, այդպես է, ու ես ինձ իրոք ծրագրավորելի, որ ես սոված չէի, հետո չգիտեմ, երևի իմ ենթագիտակցությունը ավելի ուժեղ էր, քան ես, ու ասեց, no, դու սոված ես, ու ինչ է, լավ է ժաներ է տեղը 6000 դրամ էր, բայց եկեք ավելի գրագետ ապրենք, առավել եւս բժիշկներն են դրա կողմնակիցը, իրոք մանավանդ այս դարում ամեն ինչ հասանելի է, թե ինֆորմացիան, թե մասնագետները։ Եվ քանի որ հասանելիությունից խոսեցինք, ուզեմ նաև երրորդ միֆին անցնենք, որը կապված է մեր ամենաթույլ կետին, թե ու այս միֆը իմիջայլոց համար գլոբալ միֆ է, այնպես շուրմի են Հայաստանում է, որ առողջ սնվելը հանգ հաճույքա։ Շատ հաճախ կոնսուլտացիայի ժամանակ առաջի հարցը, որ ինձ տալիս են, ասում են, բայց մենք չենք պատրաստում այդքան գումար ծախսել էլի սննդի վրա, չգիտեմ, դժվար չի լինի, թանկ չեն լինի product-ները, ու ես միշտ զարմացել եմ, որովհետև ես էլ ինքս երբոր սկսել եմ իմ քաշ կորցնելու, այսպես ասած, ուղին, երբեք չեմ հանդիպել այս խնդրին, որովհետև այն ծնունդները, որ ես ներառում եմ սննդակարգի հետ, մեջ դրա մեծ մասը մենք տանը արդեն ունենք, հենց այդ է, արտասովոր ոչ մի բան չեն ներառում ես այդ սննդակարգի մեջ, ինչնական մրգեր, բանջարեղեն, զավարեղեն, ընդեղեն, որոշ չափով միս, ու դրանցից ոչ մեկն էլ ավելի թանկ չեն, քան այն ծնունդները, որ մենք հաճախ գնում ենք, չգիտեմ, կոնֆետներ, խմորեղեն։ Շատ ժամանակ շատ ավելի էժան է առողջ ծնվելը, քան թե սովորական ծնվելը։ Մենակ հիմա նորից ասեմ, սակասեք, բայց ինչը ես նաև իսկապես էլ երեխեք անհետի սիրեցի, շատ է եղել, որ ասենք ինչ-որ սննդակարգեր են պահպանել ու առանց հարցնելու ներառված են եղել այնպիսի մրգեր եւ ուտեստներ, որ ես օքեյ կարող եմ վճարեմ, բայց չեմ ուզում այդքան վճարեմ։ Եղել է, չէ, եղել է սննդակարգ, որ ամեն շաբաթվա գնում եմ, ինձից պահանջվել է 35000 դրամ։ Օքեյ, վճարենք, հիմա ունեմ հնարավորությունը, բայց լիքը մարդ չունեմ, լիքը մարդ չի էլ ուզում։ Երեխեք, ազնվությամբ եմ ասում, ես մի օր վլոգ կնկարեմ ձեր համար Անահիտի սննդակարգով, ես մի շաբաթվա համար երևի մաքս 10000 դրամ եմ վճարել, այսինքն եթե ես մենակ ապրեի առավել, ես ու եթե այդպես որոշեի միշտ ծնվել, այսինքն ես շաբաթական 10000 դրամ եմ ծախսելու, այլ չեմ խոսում, որ կան մթերքներ, որոնք դուք մեկ անգամ եք առնելու, մենակ հատիկեղենը, եթե ամեն ինչ եմ կարող եք ամիսներով օգտագործել, այնպես որ դա բացառապես միֆ է, եւ մենք երևի ապագայում էլ նորից միգուցե շոփինգ վլոգ անենք, հավես կլինի շատ ու կապացցենք միջև ամառնի հարումը։ Մի բան էլ նշա, որ օրինակ մրգերն ու բանջարեղենները ներառելիս ես անպայման ուշադրություն եմ դարձնում, թե տարվա որ եղանակն է, այսինքն ծմերվա կեսին ամառային հատապտուղներ չեմ ներառի։ Այս սննդակարգում ես ապտում եմ, նա ցնիմիջ կան դնում, որ չի կա, it's like կամ ամառը հակառակը կներառեմ հենց ամառային մրգերը, որպեսզի շատ օգտագործեք ամառային մրգերը։ Հաջորդ հաջորդ միֆը, երեխեք, անձամբ էլի ինձ շատ անյարթայնացնում, սննդաբաներին էլ շատ անյարթայնացնում եւ վստահ եմ շատերին, ուզում եմ մի փոքր sense իրեն թիրախավորեմ, որ կա մի միֆ, որ ածխաջրերը եւ ճարպերը, հա, carbs and fats, հանձինս արգելվածը, քիչ ավելի թմբլիկ մարդկանց, հա, որովհետեւ կամ կազմվածքների տեսակներ կան, օրինակ ես նույնիսկ ինչքան էլ ես նիհարում եմ, ես էլի համարվում եմ լիքոտ, թմբլիկ, միսիկոտ, ինչպես հայերենս են ասում, ու բան, դուք հեռու մնացեք ինչքան կարող եք ածխաջրերից,
Դրա համար մեր բժշկուհի ջան, լավ նորություն ասեմ, որ եթե ուզում եք նիհարել ոչ մի տեսակի սննդային խումբ, պետք չէ բացառել սննդակարգից։ Անպայման շատ կարևոր է, որ ամեն օր օգտագործենք եւ սպիտակուց, եւ ճարպ, եւ ածխաջրեր։ Սպիտակուցների հարցը մի քիչ հեշտ է, բոլորը ասում են հաշած սպիտակուց օգտագործեք, կարծես թե ոչ մեկ սպիտակուցներին բան չի ասում։ Ճարպերի եւ ածխաջրերի հարցն է, որ լսել եմ, որ չէ, պետք անթարապես բացառեն, չի կարելի այդ երեք նյութերն են՝ սպիտակուցները, ճարպերն ու ածխաջրերը, համարվում են շատ կարևոր մակրոնուտրիենտներ, ու նրանցից ամեն մեկն էլ մեր օրգանիզմում իր առանձին ֆունկցիան ունի, այսինքն մեկը չի կարող փոխարինել մյուսով։ Նրանք մտնում են շատ հորմոնների, տարբեր ферմենտների, սպիտակուցների կազմի մեջ, որոնք շատ-շատ կենսական կարևոր ֆունկցիաներ են իրականացնում։ Օրինակ, ես որպես էնդոկրինոլոգ, իմ, այսպես ասած, ցավոտ կետը ճարպերն են։ Ճարպերի ընդունումն է շատ կարևորում, որովհետև մեր օրգանիզմի շատ-շատ հորմոններ, ինչպիսիք են սեռական հորմոնները, համոզված եմ բոլորը դեռ լսած կլինեք էստրոգենների մասին, տեստոստերոնի մասին, նրանք կառուցված են ճարպերից, այսինքն եթե մենք չենք ընդունում ճարպեր, ինչպես պետք է այդ հորմոնները սինթեզվեն։ Շատ կարևոր են ճարպերը ռեպրոդուկտիվ առողջության համար, շատ կարևոր են մեր գլխուղեղի բջիջների նորմալ աշխատանքի համար։ Շատ կարևոր է ընտրել ուղղակի ածխաջրերի եւ ճարպերի ճիշտ աղբյուրը, այսինքն պետք չի ածխաջուրը ստանալ քաղցրավենիքից, իսկ ճարպերը, չգիտեմ, յուղոտ մսից։ Կարելի է ածխաջրեր ստանալ մրգերից, բանջարեղենից, բրենզից, գրեչկայից, սիրելի գրեչկա։ Իսկ ճարպերի առողջ աղբյուրները համոզված են բոլորը դել ավոկադո շատ եք սիրում, ընդեղենը, ձուկը, ձուն։ Եվ ես ինչու եմ կարևորում ու անթադ շեշտում ճիշտ կոնսուլտացիան, ճիշտ հետազոտությունը նույնիսկ սննդակարգը սկսելուց առաջ, քանի որ ըստ ձեր արյան լաբորատորիայի հետազոտության տվյալների ենք մենք կազմում սննդակարգը։ Եթե դուք ունեք բարձր խոլեստերին, ես տեսնում եմ ինչպիսի սնունդ պետք է օգտագործեք, որպեսզի ավելի չբարձրանա խոլեստերինը։ Կամ եթե ունեք բարձր գլյուկոզա, այդ դեպքում ածխաջրերի քանակն ենք փորձում բալանսավորված օգտագործել, բայց ոչ մի դեպքում չենք բացառում ոչ ճարպը, ոչ սպիտակուսը, ոչ էլ ածխաջրերը։ Եվ նաև եթե չեմ ես չեմ սխալվում, ինձ կասես, որ հորմոնների նաև հորմոնների ստուգելը ինչ կապ ունի, որովհետև եթե ինչ-որ մի հորմոն over կամ under-ա, դա էլ է, չէ՞, դա էլ է կախված, թե ինչ պետք է այդ մարդը ստնդի, ու կախված նաև թե ինչ տեղահաբեր են իրենց նշանակում։ Քանի որ մեր թե ճարպերի, թե ածխաջրերի փոխանակությունը կարգավորվում են հորմոններով, քիթ համոզված եմ լսած կլինեք ինսուլինի մասին, որը մեր արյան գլյուկոզան է կարգավորում, չէ՞, պրոլակտինը։ Պրոլակտինը, այո, ես scientific եմ մտնում։ Այո, իհարկե, հորմոնները շատ կարևոր են ածխաջրերի եւ ճարպերի փոխանակության կարգավորման մեջ, այսինքն եթե ունենք որևէ հորմոնի պրոբլեմ, միգուցե հենց դա է պատճառը, որ չեք կարողանում նիհարել, նույնիսկ սպորտով զբաղվելով եւ ճիշտ սննդակարգի հետեւելով։ Get your hormones fixed, homegirl։ Եվ վերջին միֆը, չնայած մենք մեկ բոնուս էլ ունենք, որը ձեր սիրելին է լինելու, հետո կասեք։ Ստրեսից չեն նիհարում, նիհարում են, թե չեն նիհարում, այն որ ասում են the question of history, of all mankind։ Ստրեսը նիհարացնում է, թե ոչ։ Ցավոք սրտի, երբ որ մենք ստրեսային պայմաններում ենք, կողքից միանում է, այսպես ասած, եւս մեկ ստրես, մենք ավելորդ քաշ ենք հավաքում։ Ստրեսը ամենատարածված պատճառներն է ավելորդ քաշի։ Հիմա կբացատրեմ մեխանիզմը։ Ուրեմն ստրեսի պայմաններում մեր օրգանիզմում բարձրանում է կորտիզոլ հորմոնի մակարդակը, որը, այսպես ասած, մեր օրգանիզմին փորձում է պայքարել վթարային պայմաններում, բայց երբ որ շատ երկարատև է ստրեսը, կորտիզոլը, այդպեսի բարձր մակարդակը մեր օրգանիզմին պետք չի կենսագործունեության համար։ Կորտիզոլը ստիպում է մեր օրգանիզմին, որպեսի կուտակի մեծականակ ճարպեր եւ ածխաջրեր, կարծես պահեստավորում է, որպեսի մեր օրգանիզմը ուժ ունենա պայքարելու այդ ստրեսային պայմաններում։ Ինչպես նաեւ կորտիզոլի ազդեցությամբ փոխվում է մեր ախորժակը, մենք ավելի հակված ենք լինում յուղոտ, աղի, ֆրայս, կոկ, ընդդիմանդ։ Սա պիտի մի բան ուտեն, հավ չիպսերը հանում ենք։ Ես նաեւ կոնսուլտացիաների ժամանակ հարցնում եմ, ինչ որ դեպրեսիաներ, ստրեսային իրավիճակներ ձեր կյանքում առկա է, յուրաքանչյուր մասնակետ առաջին հերթին պետք է հոգեբան լինի, կապ չունի թե որ ոլորտում եք աշխատում։ Դրա համար առաջին հերթին պետք է օգնենք տվյալ անհատին դուրս գալ ստրեսային պայմաններից, քանի որ այդ պայմաններում ինչքան է փորձենք ճիշտ ապրելակերպի բերենք տվյալ մարդուն, չի ստացվելու, մի պահ հագալու, որ նրանք ասեն, ուղղակի էլ չենք ուզում շարունակենք, ինչի համար շարունակենք։ Եվ երեխեք, վերջին միֆը։ Այո, դուք ճիշտ եք տեսնում, միֆը սա բոնուս միֆ է, որ
Գինին չի կարելի նիհարելու ժամանակ։ Եթե սիրում եք գինի, լավ նորություն ունեմ, որ եթե ուզում եք նիհարել, նույնիսկ ամեն օր կարող եք օգտագործել կարմիր գինի։ Glass of red wine։ Կարծում եմ իտալացիները նույնիսկ ամեն օր ընտրելու շատ-շատ օգտակար հատկություններ ունի խաղողի կարմիր գինին։ Բազմաթիվ անտիօքսիդանտներ կան նրա մեջ, որոնք բազմաթիվ հիվանդություններ են կանխարգելում, օգնում են նիհարել, քանի որ գինու մեջ կան նյութեր, որոնք ճարպային բջիջներն ակտիվացնում են եւ սկսում քայքայել։ Կարմիր գինին օգտակար է սրտանոթային համակարգի, մարսողական համակարգի առողջության համար, իջեցնում է խոլեստերինը արյան մեջ։ Ուղղակի պետք է դե իհարկե ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Ամբողջ շիշը չխմեք ու ասեք, ես կային դիետոլոգս թույլա տվել։ Կանանց թույլա տրվում է օրական մոտ 150 մլլիլիտր, տղամարդկանց մինչև 65 տարեկան օրական մոտ 300 մլլիլիտր։ Ամեն օր կարող եք օգտագործել, շատ-շատ օգտակար է։ Իսկ Անահիտ, ես եւս ես մի հարցեր ունեմ, ինձ թվում է իմ դիտորդները նա կհետաքրքրի։ Իսկ եթե կարելի է հակիրճ, օրինակ, բացատրել, ինչու հենց կարմիր գինի եւ ոչ ռոզե կամ սպիտակ։ Եթե ինչ որ կարմիր, հա։ Կարմիր գինու մեջ այդ անտոքսինս կա։ Կարմիր գինու մեջ ավելի խտացված են այդ բոլոր անտիօքսիդանտները, օրինակ ռեզվերատրոլը, որը շատ-շատ ուժեղ անտիօքսիդանտ է, օգտագործվում է նաև մաշկի խնամքի մեջ, օգտագործվում է նույնիսկ ավելումների տեսքով։ Ամենախտացված է օգտակար նյութերի, այսպես հասկանալի լեզվով եթե բացատրենք, հենց կարմիր գինու մեջ է ու հենց խաղողի կարմիր գինու մեջ։ Ինձ մի անգամ հարց տվեցին Instagram-ում, նրան գինին է ավելի օգտակար, թե խաղողին։ Միանշանակ խաղողի գինը շատ ավելի խտացված է, այս օգտակար։ Ինձ թվում է ավելի համով էլա, ճիշտ ասած։ Չէ, ամեն գինի են խմում ու նիհարում։ Այսօր զրուցեցինք իմ սննդաբան բժիշկ հորմոն էքսպերտ, ես իրանում այդպես եմ ավանել, կամ էլ հորմոնի փերի սննդաբան Անահիտի հետ։ Երեխեք, Անահիտին դուք կարող եք հետևել Instagram-ում, իր edge-ը, որը կոչվում է Healthy Project by An, անգլերենով թարգմանած, այսինքն առողջ ծրագիր Անահիտի կողմից, եւ ես ձեզ հավաստիացնում եմ, երեխեք, ուղղակի նույնիսկ 3 վայրկյան լինելով իր edge-ում, ասենց նույնիսկ եթե չեք փորձում նիհարել, ուղղակի ուզում եք տեղեկություն հավաքեք առողջ ապրելակերպի մասին, այնքան գեղեցիկ, այնքան fun, այնքան cool է ինքը վարում իր edge-ը եւ լիքը ինֆորմացիայով տեղեկացված, եւ նաեւ կտեսնեք իր հրաշք համբլիկ համով բալիկին ու կհիանաք ու ձեր օրը միշտ դրական կանցնի։ Եվ բնականաբար, եթե ուզեք Անահիտի հետ աշխատեք եւ եթե կարիք կա, ես անձամբ իսկապես խորհուրդ եմ տալիս, եւ ես այն մարդն եմ, որ անցել է բազմաթիվ գիտեք ծրագրեր, մասնակիցներ, բայց առաջինը հենց Անահիտներ, ով իսկապես այլ մոտեցում ցուցաբերեց նախ իմ անձի հանդեպ, որ ինձ դա շատ դուր եկավ, եւ բնականաբար արդեն իր մասնակցության հանդեպ, MS for Healthy Project by An։ Եթե կան հարցեր, իդեպ Անահիտը ունի YouTube channel, ինքը կմտնի եւ ձեր հարցերին կպատասխանի, կամ կարող եք անձնապես իր գրել իր Instagram-ի edge-ին, եւ ինչ կմաղթես իմ դիտորդներին անջան։ Մաղթում եմ բոլորիդ, որ չափսոսակ երբեք ձեր վրա գումար եւ ժամանակ ծախսելու համար, քանի որ մեկ մարմին ունենք, պետք է լավ պահենք նրան, եւ մեկ անգամ նշեմ, մի ափսոսացեք գումար ծախսել հետազոտությունների վրա, քանի որ դրանք շատ կարեւոր են, եւ միգուցե պատճառը հենց դրանում է եղել, որ դուք չեք իմացել դուք ինչ խնդիր ունեք, դրա համար ձեզ մոտ չի ստացվել նիհարել, ստացվել ավելի առողջ ապրել։ Գիտեք, ժամանակներն արդեն անցել են, որ հարևանի ասածով ենք ինչ-որ մի բան անում, իսկ միտում չունեմ էլի որևէ մեկին վիրավորելու, բայց եկե ամեն դեպքում երեք հենց կակրած իմ պապաներ ասում, որ ամեն ինչ ունի իր մասնագիտությունը, հենց որ լսենք մասնագետներին, ձեր կենացը, մեր հայ ժողովրդի թող լինի երջանիկ, առաջին հերթին առողջ, խաղաղ եւ իհարկե իր ուզած քաշի մեջ։ Bye dun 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 d